Ողջույն սիրելիներս, ես Կրկին եթերում եմ և դուք գտնվում եք Սահականուշի խոհանոցում։ Ինչպես հիշում էիք, դեղցի կոմպոտի պատրաստման ժամանակ ես խոստացել էի, որ պիտի եփենք նաև մուրաբա, իսկ մուրաբայի հետ ես նախատեսել եմ եփել նաև ջեմ։ Այսինքն մենք այսօր կունենանք 2-1-ում մուրաբա և ջեմ, և նաև երրորդը կարող ենք պատրաստել լիկյոր։ Սիրելիներս, ինչպես տեսաք, դեղցը ես լվացի հոսող ջրի տակ, կոշտ սպունգով, որպեսզի մազիկները վրայի այդ խավը ձեռքերը չվնասեն, և բացի այդ ավելի լավ մաքրվի, որովհետև կեղևը մենք օգտագործելու ենք։ Ես ընդհանրապես չեմ կշռում դեղցը, թե քանի կիլոգրամ է, որ հետո մուրաբան սկսեմ պատրաստելը, որովհետև միևնույն է, մաքրելուց հետո, կորիզահանանելուց հետո նոր պիտի կշռենք, մեզ անհրաժեշտ է մաքուր զտա քաշը։ Հիմա կմտածեք, թե ինչի համար եմ այսքան թասիկները շարել։ Մեծ թասիկի մեջ կլցնենք մուրաբայի ավելի հարմար կտորները, իսկ որ կտորները, որ ավելի փափուկ կլինեն, բարակ շերտերի կբաժանեմ ու կթողնենք ջեմի համար։ Այս թասիկի մեջ կեղևները կմաքրենք, իսկ այս փոքրիկի մեջ կլցնենք կորիզները, եթե կուզեք կորիզներն օգտագործել լիկյոր պատրաստելու համար, կարող եք օգտագործել։ Լիկյորի պատրաստման ձևը ես ցուցադրել եմ կոմպոտի պատրաստման ժամանակ, նրա հետ զուգահեռ 2-1-ում նաև լիկյոր պատրաստեցինք, հիմա էլ 2-1-ում նորից մի կողմից կպատրաստենք մուրաբա, մյուս կողմից ջեմը, եթե կուզենաք կդառնա 3-1-ում, իհարկե ես պատրաստելու եմ նաև կպատրաստենք լիկյորը։ Այսքանը սիրելիներս, այժմ գործի անցնենք։ Տեսեք ինչ լավ կտոր է, ամուր, առողջ, գեղեցիկ, սա կօգտագործենք մուրաբայի համար։ Աշխատում ենք ինչքան հնարավոր է կեղևը բարակ հանել։ Նորից ցույց տամ, տեսեք ինչքան լավ, առողջ, ամուր կտորներ են։ Տեսեք մաքրելու ժամանակ պարզվեց, որ փափուկ է և մի փոքր վնասված։ Սա մենք կօգտագործենք ջեմի համար։ Այ այսպես բարակ շերտերով, և այսպես ես ստացա 3 կիլոգրամ մուրաբայի համար դեղց, 3 կիլոգրամ ջեմի համար, ունեցանք կեղև, հիմա կասեմ ինչի համար է սա պետք, և կորիզ, կորիզից պիտի պատրաստենք լիկյոր, աշխատում ենք այն նշանաբանով, որ ոչինչ չենք թափում։ Լիկյորի պատրաստման եղանակը ես հիմա չեմ ցույց տա ձեզ, որովհետև կհոգնեցնեմ, բավականին աշխատանք ունենք կատարելու, իսկ ովքեր ցանկություն կունենան պատրաստել դեղցի կորիզներից լիկյոր, խնդրեմ, նայեք ինչպես է պատրաստվել դեղցի կոմպոտը, և այնտեղ դուք կտեսնեք այս գեղեցի կորիզներից պատրաստված լիկյոր, շատ համեղ է և շատ գեղեցիկ տեսքը։ Այսքանը, կորիզները տնում ենք մի կողմ, հիմա ես ուզում եմ ցույց տալ, թե ինչի համար ենք մենք օգտագործելու կեղևները։ Ուրեմն մուրաբան եփելու համար մեզ անհրաժեշտ է պատրաստել օշարակ։ Օշարակը բոլորդ շատ լավ գիտեք, որ պատրաստում ենք շաքարավազից և ջրից։ Հիմա որպեսզի հենց այնպես սովորական ջուր չլցնենք այս համեղ
մուրաբայի վրա, ես առաջարկում եմ դեղցի կեղևները, որոնք առաջացան պարզեր դեղցը մաքրելուց, լցնում եմ կացայի մեջ, երևի մի բաժակ էլ ավելացնեմ, թող դառնա 5 բաժակ։ Այսքանը, այժմ դնենք կրակին, թող եփվի, հետո կտեսնենք, թե ինչ է ստացվելու։ Հիմա մինչև դեղցի կեղևների հյութը կեփվի, մենք ժամանակ չկորցնենք, անմիջապես սկսենք պատրաստել ջեմը։ Ինչ է պետք ջեմի համար։ Վերցրեցինք արդեն 3 կիլոգրամ պտուղը, դեղց, և յուրաքանչյուր կիլոգրամի համար 600 գրամ շաքարավազ։ Այսինքն, այժմ մենք կօգտագործենք 3 կիլոգրամ դեղց և 1,800 գրամ շաքարավազ։ Հիմա շերտ-շերտ լցնելու ենք դեղցի շերտիկները և շաքարավազը։ Տեսնում եք, դեղցի շերտիկները ամբողջովին պատեցինք շաքարավազով, այժմ փակում եմ կափարիչով և թողնում եմ 7-ից 8 ժամ։ Հիմա ճիշտ ասած 3 օյան ժամ է, ես կթողնեմ ամբողջ գիշեր, իսկ առավոտ շուտ կտեսնենք, թե ինչ է ստացվել։ Կեղևը եփվեց, տեսեք, ինչքան անուշ գույն ունի հյութը։ Հյութը քամեցինք, հիմա տեսնենք, քանի բաժակ է ստացվել, եթե կպակասի կարող ենք ջուր ավելացնել, չի խանգարի։ Լցրեցի 3 կիլոգրամ շաքարավազ, այժմ ավելացնելու ենք 3 բաժակ ջուր, այս գեղեցիկ հյութը ջրի փոխարեն լցնում ենք օշարակ պատրաստելու համար, 2 և 3. Հնարավորինս փորձենք շաքարավազը հալեցնել, որ կրակին դնելու ժամանակ հանկարծ չայրվի։ Մուրաբաների համար գերադասում եմ վերցնել էմալապատ թասիկներ, որպեսզի եփվելու ժամանակ հատիկները ազատ եփվեն։ Այժմ դնում եմ կրակին, մարմանդ կրակով կհերա, մինչև շաքարավազը լրիվ հալվի, որից հետո դեղցի կտորները կլտնենք արդեն օշարակի մեջ։ Օշարակը արդեն պատրաստ է, մի փոքր փրփուր է հավաքվել, բայց սա չի խանգարում, սա շաքարավազից է, հետո ընթացքում արդեն կհավաքվի, եթե ոչ, ուրեմն մենք կհավաքենք։ Այժմ տեսեք, կրակը թուլացրել եմ և զգուշությամբ դեղցի հատիկները տեղավորում եմ օշարակի մեջ, այ այսպես մինչև վերջ, շատ թույլ կրակով թողնում ենք մի փոքր երա, որ դեղցերը տաքանան։ Տեսեք, դեղցի հատիկները լիովին ընկանվեցին օշարակի մեջ, այժմ մեկ անգամ կթողնենք երա, շատ քիչ, 5 րոպեից ոչ ավել, երման պահից,
որից հետո կանջատենք եւ կթողնենք մի 2-3 ժամ։ Ահա եւ մենք կրկին վերադարձանք մեր մուրաբայի մոտ։ 3 ժամն անցավ, լիովին հովացել է, այժմ ճիշտն ասած կրակը արդեն միացրեցի։ Տեսեք, դեղցի հատիկները ինչքան գեղեցիկ տեսք ունեն, եւ այսպես պիտի շարունակենք եփել։ Այժմ հենց որ սկսի եռալ, եռալուց հետո 10 րոպե եփում ենք, որից հետո անջատելու ենք, նորից թողնենք հանգստանալ։ Մուրաբան պիտի եփենք 2-3 ընդմիջումներով, իսկ եթե անհրաժեշտ լինի, նաև 4-րդ անգամ կդնենք եփվելու, մինչև հյութը պատրաստ լինի։ Դեռ եփվելու շատ տեղ ունի։ Այսպես սիրելիներս, ընթացքում ուզում եմ ձեզ մի խորհուրդ տալ։ Երբ որ սկսում եք մուրաբան եփել, գազօջախի մոտ ոչինչ մի դրեք ուրիշ եփվելու, որովհետև ինչպես ասում են, մուրաբան սիրում է հոտը քաշել իր մեջ։ Ինչքան ուզում է անմեղ բան փորձեք եփել, բացի իհարկե ջուր եռացնելը, մնացած ամեն ինչը կազդի ձեր մուրաբայի համի եւ հոտի վրա։ Իսկ այսքան չարչարվելուց հետո ինձ թվում է հարկավոր է զգույշ լինել, որ այս չարչարանքը ջուրը չլցվի։ Մուրաբան եփելու ժամանակ փորձում ենք խառնել այսպես կողքերից դեպի կենտրոն։ Այ այսպես պիտի խառնենք, եթե սա խառնել է կոչվում, կամ ավելի հմուտ տանտիրուհիները թասը թափահարում են փրփուրը մեջտեղ վերելով, կարելի նաև այդպես, բայց մի քիչ վտանգավոր տարբերակ է, որովհետև հնարավոր է վթար տեղի ունենա։ Իսկ ավելի հանգիստ է կողքերից բերում ենք դեպի մեջտեղ եւ մի խորուրդ եւս մետաղյա ոչ մի գդալով կամ շերեփով չխառնեք, կամ սիլիկոնե այս հարմարավետ գդալներով եք խառնում, կամ փայտե գդալներ, որ բոլորիս տներում բոլոր ժամանակներում եղել է։ Երրորդ անգամ եփելուց հետո տաք վիճակում ստուգել եմ, իմ ստուգելով դեռևս պատրաստ չի եղել։ Ինչպես հիշում եք, լցնում էինք ապսեի մեջ և գդալով քաշում։ Տեսեք, գծերը հետ են գնում։ Փակվում է, այսինքն դեռ եփվելու տեղ ունի։ Մեզ անհրաժեշտ է 1 կտրտած կիտրոն, ամբողջական, տեսեք, շերտիկներով ավելացնում եմ դեղցի մուրաբային։ Շատ համեղ է ստացվում, հավատացնում եմ, երբ որ այս մուրաբան բացում ենք ձմրանը, սկսում են կռվել, ով է ուտելու միջի կիտրոնը, հետո սկսում են նեղանալ։ Մի քանի հատ ավել կգցեիք, բայց թե այդքան չի կարելի։ Այս 3 կիլոգրամին 1 կիտրոնը լիովին բավական է։ Կիտրոնի աղ չենք ավելացնելու, բավարարվելու ենք այս կիտրոնով։ Հիմա կսպասենք թող եռա, եռման պահից 5 րոպե հետո կստուգենք, եթե պատրաստ կլինի, արդեն կլցնենք բանկաների մեջ։ Եվս 2-3 րոպե անցավ, տեսնում եք, կիտրոնները եփվել են, ինչքան գեղեցիկ է։ Այժմ մեկ անգամ էլ ստուգենք, տեսեք, գծերը մնում են, չի ջնջվում, արդեն մեր մուրաբան պատրաստ է։ Այժմ կանջատեմ, կթողնեմ մի 5-10 րոպե հանգստանա, որից հետո կսկսեմ լցնել բանկաների մեջ։ Մի բան եմ ուզում հիշել, ձեզ էլ հիշեցնել, եթե հիշում եք ամենասկզբում, երբ որ մենք եփեցինք օշարակը միայն շաքարավազով և ջրով, բավականին փրփուր էր հավաքվել այս ամբողջ մակերեսին։ Ես ձեռք չտվեցի, թողեցի, մինչև եփվեց, ընթացքում էլ փրփուրը չեմ հավաքել, այժմ էլ չեմ հավաքելու։ Հիմա եփը կկտրվի, մուրաբան կհանգստանա մի փոքր և արդեն կսկսենք, կտեսնենք, որ այս եղած փրփուրն էլ, որը կիտրոնից հետո առաջացավ, նորից
անհետանալու է։ Այնպես որ անհանգստանալու կարիք չկա։ Եթե սկսում եք մուրաբան եփել եւ փրփուր է հավաքվում, շատ սխալ կլինի, որ դուք փորձեք հավաքել փրփուրը, այսինքն շաքարավազը վրայից վերցնում եք։ Համբերությամբ եք զինվում, մինչև վերջ մուրաբան եփում եք, որից հետո, եթե կարիքը կլինի, նոր փրփուրը կհավաքեք մուրաբայի մակերեսից։ Այսքանը, սիրելիներս, կհանդիպենք մուրաբան հովանալուց հետո։Բարի լույս սիրելիներս, թող օրը բարի լինի և բոլորիս համար բարի գործերի սկսելու և վերջացնելու օր լինի։ Ինչու բարի լույս, երևի արդեն կրահեցիք, եթե հիշում եք, երեկ երեկոյան ես այս հրաշալի դեղձերը դրեցի շաքարավազի մեջ։ Հիմա տեսեք, թե ինչ է ստացվել։ Առանց որևէ մի կաթիլ ջրի, դեղձը իր հյութը թողել է, տեսնում եք, շաքարավազի հետ միասին, ովքեր դիտել են իմ տեսանյութը ծիրանի ջեմի հետ կապված, գուցե հիշեն, որ գրեթե նույն ձևով էի պատրաստում, ես ջեմերը այսպես եմ պատրաստում, լինի սալորի, դեղցի, ծիրանի, մի խոսքով, ինչից հնարավոր է ջեմ պատրաստել, ես այս մեթոդով եմ պատրաստում, շաքարում եմ, որից հետո, հյութը դուրս գալուց հետո սկսում եմ եփել։ Իսկ հիմա մի փոքր խառնում եմ, որ շաքարավազը անջատվի հատակից, անպայման նստած կլինի, որովհետև այդքանը չէր կարող լուծվել, տեսնում եք, շաքարավազի դեռ կտորներ կան, այսպես, որ դեռ չեն հալվել։ Հիմա ես այստեղցի զանգվածը շաքարավազի հետ միասին դնում եմ երացնելու, կեփվի մարմանդ կրակի վրա, փորձում ենք քիչ խառնել, որովհետև եթե մեկ անգամ խառնեցինք, պիտի անընդհատ խառնենք, դրա համար սկզբնական շրջանում, քանի դեռ հյութը առատ է, չենք խառնում, թողնում ենք հանգիստ երա մարմանդ կրակով, կարող եք նույնիսկ կրակցրիչ դնել կացայտակ, որ վառվելու կամ հատակին կպչելու վտանգից դուք ձեզ ապահովագրեք։ Եվ այսպես, այժմ դնում ենք եռալու, որից հետո նորից կհանդիպենք, թողնենք հանգիստ եփվի, իսկ մենք շարունակենք հետևել եփվելու ամբողջ գործընթացին։ Շարունակում ենք եփել, մինչև պատրաստ կլինի։ Կես կիտրոնը բավական է 3 կիլոգրամ ջեմի համար։ Այժմ տեսեք, թե ինչպես եմ կտրատում կիտրոնը։ Նախ երկու մասի եմ բաժանում, ծայրերը հեռացնում եմ, այժմ կբաժանեմ 3 մասի, տեսեք, 3 մասի, որից հետո յուրաքանչյուր մասը փոքրիկ բարակ շերտերի եմ վերածում։ Եթե հիշում եք, մուրաբայի մեջ բաժանեցինք կլոր շերտերի, իսկ ջեմի մեջ նպատակահարմար եմ գտնում փոքրիկ կտորների վերածել, որովհետև եթե հացի վրա նույնիսկ դնեն ուտելու, մի պատառի հետ մի փոքրիկ կտորը բավական է, մեծ կտորները նպատակահարմար չեն։ Սիրելիներս, այժմ կստուգենք ջեմի պատրաստ լինելը, որից հետո կարող ենք արդեն լցնել տարաների մեջ և փակել։ Տեսեք ինչ կեղեցիկ կտորներ են, գիծը չփակվեց, պահպանեց իր ձևը
Եվ փայլն է տեղին, տեսեք, փափուկ հալվելու է վերանի մեջ։ Եթե դուք կզգաք, որ ջեմի կտորները ավելի մեծ են, քան կուզենայիք, որ դուք լիներ, կարող եք ավելի մանր կտորների վերածել։ Շատ համեղ է, անպայման կհավանեք, կարող եք օգտագործել թեյախմության ժամանակ, ինչու՞ չէ, նաև սուրճի հետ, խմորեղենների մեջ է շատ համեղ։ Ամեն դեպքում ջեմ է, որը կարելի է օգտագործել տարբեր նպատակներով։ Ինձ երբեմն հարցնում են, կիտրոն պարտադիր, դեղցի հետ կիտրոն եք դնում։ Ասում եմ, այո, դեղցը կիտրոն շատ է սիրում, չգիտեմ, մյուս մուրաբաների մեջ ընդհանրապես կիտրոնի աղ եմ լցնում, բայց դեղցի մեջ անպայման կիտրոնի կտորներ եմ դնում, որովհետև կիտրոնի կտորները շատ համեղ են եփված վիճակում դեղցի այս օշարակի հետ միասին։ Այսքանը, սիրելիներս, եթե հավանեցիք, գրեք մեկնաբանություններում, ես միշտ ուրախ եմ տեսնել ձեր մեկնաբանությունները, միշտ սիրով եմ կարդում։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, եթե պատահականություն սկզբունքով եք միացել։ Ամեն դեպքում ես ուրախ եմ, որ կարող եմ ինչ-որ մեկին, ինչ-որ բանով օգտակար լինել։ Այժմ կթողնենք մի փոքր հանգստանա, որից հետո կլցնենք տարաների մեջ ու կփակենք։ Ջեմը արդեն պատրաստ է, այժմ ես կլցնեմ տարաների մեջ։ Իսկ սա իմ խոստացած դեղցի կորիզներից պատրաստված լիկյորն էր, որի մանրամասը նկարագրությունը կարող եք գտնել դեղցի կոմպոտի պատրաստման տեսանյութում։ Եվ այսպես, սիրելիներս, ես ավարտեցի դեղցի մուրաբայի եփելու ամբողջ այս գործընթացը։ Այդ ընթացքում եփեցինք նաև ջեմը։ Եթե հավանեցիք, պատրաստեք ինքներդել, կարծում եմ ձեզ դուր կգա, ուրախացրեք ձեր մտերիմներին, հարազատներին, թեյախմություն կազմակերպեք, սուրճի հետ էլ կարելի է նաև սեղան դնել, կոնֆետի փոխարեն, ավելի բնական, ավելի հետաքրքիր համերի զուգակցումով։ Այսքանը, սիրելիներս, ես ուզում եմ հայտնել իմ խորին շնորհակալությունը բոլոր նրանց, ովքեր իրենց թանկագին ժամանակը տրամադրեցին, դիտեցին տեսանյութը, կարծիքներ փոխանակեցին իրար հետ։ Ես կխնդրեի, որ ձեր կարծիքները, ձեր ստացած տպավորությունները գրեք մեկնաբանություններում։ Իմ համար շատ կարևոր է իմանալ, թե իմ տեսանյութերը ինչ չափով են օգտակար ձեզ, ինչ չափով եմ կարողանում թեկուզև էսթետիկական հաճույք պատճառել։ Այս ամենը շատ կարևոր է իմ հետագա աշխատանքները պլանավորելու համար։ Նորից և նորից շնորհակալություն, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և ասում եմ ցտեսություն, մինչև նոր հանդիպում։